Բարևձեզ. Այսօր զրուցել ենք բժշկուհի Նանե Միրզոյանի հետ մի խնդրի մասին, որը վերջին շրջանում կարծես հրատապ է դարձել ծնողների շրջանում. Երբ որ երեխաները, այսպես ասած, փոխում են իրենց կաթնատանները, մի շատ մայրիկներ այդ խնդրի առաջ են կանգնում, որ նոր ատամներ, այսպես ասած, ուշանում են նոր ատամները. Սա ինչ խնդիր է, սա նոր երևույթ է, որովհետև ամեն դեպս ավելի վաղ շրջանում մեր սերունդները այդ խնդրի առաջ կարծես չէին կանգնում. Սա ինչ երևույթ է, խնդրյան պարզաբանեք։ Իհարկե, նման դեպքերը նախ առաջինը նշեմ, որ այն ինչ որ մենք ուսանողության տարիներին սովորում էինք գրքային ատամների ծկտման ժամկետները, հիմա այդ նորմայի դիապազոնը մի փոքրիկ փոխվել է, հա։ Մեզ մոտ գնում է երեխաների և կարող են նկատվել աճի ակսելերացիա, այսինքն բարձրացում, արագ ենք աճում, արագ ենք մեծանում, արագ ենք փոխում ատամները, և հակառակը կարող է դանդաղեցված աճ գնալ երեխաների մոտ։ Սա իհարկե պայմանավորված է մի քանի պատճառներով, էվոլյուցիայի փոփոխություններով, փափուկ սննդի օգտագործումով, գենետիկ նախատրամադրվածությունը իհարկե կա այդտեղ, և բազում այլ պատճառներ, համակարգչի դիմաց անընդհատ լինելով կամ սննդի վիտամինի դիֆիցիտի հետևանքով կարող է լինել դանդաղեցված ծկտումը ատամների։ Դրանք բազմապատճառային ֆունկցիաներ են, որը իհարկե ամեն երեխայի մոտ և ամեն օրգանիզմ դա ինդիվիդուալ է, անհատական է, և սա կարող է միայն ասվել ստոմատոլոգի մոտ կոնսուլտացիայից հետո, իհարկե ռենտգեն պատկերի հետազոտությունից հետո, լավ, իսկ և իհարկե լինում են շատ դեպքեր, երբ որ համագործակցել է պետք էնդոկրինոլոգի հետ, մանկաբուժի հետ, հասկանալու ընդհանուր արյան անալիզ հանձնելու, հասկանալու մենք ունենք կալցիի դիֆիցիտ, վիտամինի դիֆիցիտ կամ հորմոնալ փոքրիկ շեղումներ ունենք, որը պետք է նորմայի բերենք, որպեսզի ատամների ծկտումը և ոսկրային աճը մեզ մոտ արդեն ակտիվացվի։ Դա ոչ թե անոմալիա է, այլ ինդիվիդուալություն է, նորմայի դիապազոնի փոփոխությունն է երեխաների մոտ, որը այո, մեր օրերում արդեն շատ հաճախ է հանդիպում, շատ հաճախ լինում են 10-11 տարեկան երեխաներ, որ արդեն բավականին մեծ քանակությամբ, նո համարյա արդեն պիտի լիներ մեր մոտ մշտական ատամների կծվածք, ատամնաշարում պիտի լինեին միայն մշտական ատամներ, բայց մենք անգամ չենք փոխել դեռ կաթնատան սեղան ատամները, որը արդեն էլի եմ ասում շատ ինդիվիդուալ է, և դիագնոզը և պատճառը դրվում է միայն բազմաթի և բազմապրոֆիլ բժիշկների հետազոտություններից հետո, այսինքն միայն ստոմատոլոգը դնել և հասկանալ պատճառը մի փոքր անհնար է, որովհետև մենք գործ ենք ոչ միայն բերանի խորոչի հետ, այլ ամբողջ օրգանիզմի ու օրգան համակարգերի հետ։ Սա նորմայի սահմաններում, հա, ինչու է այսպես կատարվում, և ունենք վաղաժամ հեռացումներ, կաթնատամի վաղաժամ հեռացումներ, որը էլի կարիեսի և իր բարդությունների հետևանքով, հա, տարախակալվելու, բորբոքվելու, ինֆեկցիայի հետևանքով, ինչ-որ պատճառներով կաթնատամը վաղաժամ հեռացվում։ Նա 4 կամ 5 տարեկանի մոտ հեռացվում է կաթնատամ սեղան ատամը, որի երեխան պետք է փոխեր 8-9 տարեկանից սկսած։ Նման դեպքում, երբ որ վաղաժամ հեռացումը կատարվում է, և պատշաճ կանխարգելիչ միջոցառումներ չի արվում բժշկի կողմից, նման դեպքերում հիմնականում տեղադրում ենք տեղի պահպանիչ, որպեսզի մեր շրջակա երկու կողմնային ատամները չտեղաշարժվեն դեպի բաց տարածություն և չփակեն մեզ համար մշտական ատամի տարածություն։ Արհեստական ատամ եք։ Արհեստական ինքը տեղի պահպանիչը հենց անունը հուշում է, որ ինքը պահպանում է տեղը ծնոտում մշտական ատամի համար ճիշտ ծկտելու համար։ Կազմված ենք օղակից, որը օղակից և ձողից փոքրի, օղակը ամրացվում է ամենահետին ատամին, այսինքն որ ատամը որ բացակա է, իր կողմի հետին ատամին, օղակը ամրացվում է հետին ատամին, իսկ ձողը գնում է դեպի առաջային ատամ, ֆիքսվում է հատուկ նյութով։ Սա հեռացվում է միայն այն ժամանակ, երբ որ արդեն տարիքը և ատամի ծկտման ժամանակը արդեն մոտեցել է, այսինքն քիչ-քիչ արդեն ատամը դեպի ատամնաշար է ծկտում, այդ տարիքում արդեն տեղի պահպանիչը հեռացնում են և ատամնաշարում ատամը երբ ճիշտ տեղն է գրավում, որ հետագայում մենք խնդիր չենք ունենում վիրաբուժական կամ օրտոդոնտիկ միջամտության համար։ Իսկ երբ սկսեն ծնողները անհանգստանալ, որ արդեն կաթնատամից ազատվել է երեխան, հիմա բայց այդ նորը չի ծկտում, մաքսիմալ առավելագույն ժամկետը սպասելու ինչքան ժամանակ է։
հիմ սпасելու ժամկետ մի փոքր դժվարանում եմ ասել, որովհետև նորից երեխաների մոտ շատ անհատական է լինում, է որ ատամը ֆիզիոլոգիական իշարժունակությունը արդեն ունենում է, ինքը իրանով արմատը արդեն ներծծված է լինում, երեխան ինքն է հեռացնում ատամը, բայց մշտականը շատ դանդաղ է ձևավորվում, այսինքն հեռացնելուց մոտավորապես 3, 4 կամ 6 ամիս հետո նոր մշտական ատամը ծկտում է։ Նման դեպքերում պարտադիր այցելում է ստոմատոլոգի, կատարվում է ռենտգեն հետազոտություն, հասկանալու ինչ որ խոչընդոտ կա, որ ատամը դժվարությամբ է ծկտում, ինչ որ օտար մարմին կամ որ ատամը շատ սերտաճած է լինում ոսկրին, ծնոտի։ Կամ երկնավարսկի չկա, չէ՞, ատամը։ Կամ լինում են, այո, լինում են դեպքեր, որ մենք ունենում ենք կաթնատամ, բայց մշտական ատամը գենետիկորեն ի սկզբանե մշտական ատամի սաղմնադրումը չի լինում։ Նման դեպքեր են լինում, դրա համար էլի ռենգեն, միայն ռենգեն պատկերով կարող ենք նման դիագնոզ դնել, որ երեխայի մոտ այսինչ-այսինչ ատամների բացարձակ բացակայություն կա, եւ նման պայմաններում էլ հասկանալ հետագա բուժումը ինչ է լինելու, այսինքն բացակա ատամները ինչպես են լրացնել, դա արվելու է հետագայում վիրաբուժական միջամտություն, թե փոքրիկ տարիքում, դեռահաս տարիքում կամ միջև դեռահաս տարիքը օրտոդոնտիկ կամ ապարատային բուժման հետևանքով բացակա տարածություն լրացնել։ Եմ մի խնդիր է, որ ինքուսային կարդալներ ձեր խորհրդներով, որ նոր ատամը ենք գալիս, սա երեխաները դժվարությամբ են օգտագործում այդ ատամները, կա ծայրու հետ կապված խնդիր կա, տնային պայմաններում ինչ կարող ենք խորհուրդ տալ, որպեսզի ծնողները բացի են, որ ինքը հաճախեն, ուրիշ ինչ կերպ կարող են իրենք այդ Տեսեք, երբ որ ատամը նոր դուրս է գալիս ատամնաշար, մեզ մոտ արմատը լիարժեք ձևավորված չէ, թույլ միկրոշարժումները կարող են երեխայի համար դիսկոմֆորտ լինել, կոշտ բաներ կծելը, սնունդը կծելը, գազարը օրինակ կամ խնձորը կամ ինչ որ կոշտ սնունդ մեզ մոտ կծելը ավելի շատ դիսկոմֆորտ է լինում, քան ծամելը։ Այդ ընթացքում ուղղակի փորձում ենք մի քիչ ավելի փափուկ սնունդ օգտագործել, ոչ թե մշտական, այլ կոշտ սնունդ երեխային չտանք կծելու։ Իհարկե կծելուց էլ վնաս չկա, որովհետև մենք կոշտ սնունդ ծամելով ավելի ակտիվացնում ենք մեր ոսկրային համակարգի աճը եւ ավելի ամրապնդում մեր ատամները։ Ուղղակի երեխայի դիսկոմֆորտի համար ինչ որ մի փոճուրիկ ժամանակ 1 ամիս, հա, կամ 2 ամիս, ինչեւ որ այդ տհար զգացողությունը դիսկոմֆորտը երեխայի մոտ կնվազի կամ կվերանա, նորից անցնում ենք մեր նորմալ սննդակարգի։ Իսկ կծելուց մի փոքր տհաճությունը դա վախենալու ոչինչ չկա։ Շատ շնորհակալ եմ։ Խնդրեմ, ձեզ շնորհակալություն։